սիրելի մասնակիցներ եւ Հայաստանում մեզ հետեւողներ, պետք է դնենք մեր այս վիդեոն, որ այսօր մենք հավաքվել ենք հատուկ, ինչպես գիտեք, բոլորս էլ կիսվում ենք այս մեր ցավով, ահա որ արեցին, որ Սասնա ծռերի այդ 7-8 մեր տղաներին ձերբակալեցին անօրինական ձևով ու տարան։ Իհարկե բոլորս էլ գիտենք, որ դա լինելու էր, նրանց հոդվածները կա 6 տարի, 8 տարի, 10, 20 տարի, բայց այսպես, որ նրանց տարան, չպետք է տաներ այդ սրիկա վիժվածքը։ Ու ես հիմա կդնենք այդ վիդեոն, որ Նիկո, վիդեո չէ, այսինքն ձայնը կլսենք, մի րոպե անոց է, որ Նիկոլը ինչպես է ասում, որ այո, Սասնա ծռերը ահաբեկիչներ չեն, ու ժողովուրդը ոնց է ոգևորվում նրա այդպես ասելով, ու հետո օգտագործելով նրանց այդ կրակը, ոնց որ նրանց կրակի վրա խորոված արեց, Սասնա ծռերի այդ ամբողջ այդ ավյունը տարիներով այդ իրանց տարած այդ պայքարի կրակի վրա, ինքը գնաց իշխանության, չնայած եւ այդ ժամանակ ասում էր, որ բոլորովին ահաբեկիչներ չեն, բայց որպես ահաբեկիչ հիմա բանտարկել է, բանտում են հիմա տղաները։ Միացրեք, խնդրեմ, այդ փոքր այս համատեքստում ես ուզում եմ անդրադառնալ Սասնա ծռեր խմբի գործունեությանը։ Առաջինիս Վարկյաններից իմ բոլոր գործողությունները միտված են եղել ապացուցելու, ցույց տալու, որ Սասնա ծռեր խմբի տղաները ահաբեկիչներ չեն։ Անձամբ ճանաչելով Պավել Մանուկյանին, անձամբ ճանաչելով Վարուժան Ավետիսյանին, անձամբ ճանաչելով Արեգ Գյուղեղյանին, անձամբ ճանաչելով Էլի մարդկանց, ես կարող եմ ասել, նրանք հայրենասեր, հայրենանվեր մարդիկ են, ովքեր արդեն հոգնել են նրանց էստեղն է հասել ընտրությունների շարունակաբար կեղծումներից, ապօրինություններից, կոռուպցիայից, երկրի տնտեսության ու հոգևոր թալանից, այն երևույթից, երբ Հայաստանի իշխանությունները 20 տարի շարունակ մեզնից գողացել են մեր հավատը, մեր երկրի, մեր երեխաների ապագայի նկատմամբ, եւ այսօր Ղազախստանին, Ղազախստանին դրված է հենց այդ հավատը, մենք արդյոք հավատում ենք Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ապագային։ Այդ մարդիկ փորձում են շոկային ցնցման միջոցով ի վերջո վերակենտանացնել այն լավատեսությունը, որով հայ ժողովուրդը 1991 թվականին ձեռք բերեց պետականություն։ Այո, լսեցիք, թե ինչ էր ասում, թող բոլորն էլ նորից վերհիշեն, թե ոնց էր այդ հրապարակում մարդիկ գոռում էին Սասնա ծռեր, Սասնա ծռեր, ու ինչ եւ ինչ արեց ինքը։ Ինքը ավելի են 100 անգամ ավելի շատ, քան թե այդ սրիկա Սերժն ու Քոչարին, հավատը կոտրեց մեր ազգի։ Այդ ուրախությունը, որ ընկել էին փողոցներով, պարում էինք, մեր ժիր Սերժին էինք ասում, սրիկան ասում, այդ հավատը կորցրեցիր դու մարդկանց, արտագաղթը 10 անգամ ավելի շատացավ։ Հիմա այստեղ Ամերիկայում ով գալիս է տուն վարձելու Հայաստանից եկած, գալիս են, որ ասում է, տղես գնա Նիկոլը ինչա պիտի սպանել տա, գալիս են նորից արտագաղթ, մեր որը Մեքսիկոյով, որը սենց, Նիկոլը անեց չենք ասում, չգիտենք, բայց սրիկ այդ քո այդ անասուն այդ վիճվածքով քո այս ազգի հավատը կոտրեցիր դու։ Ու հիմա ծառերը, որ բանտում են, մի հատ ուզում ենք նորից հիշենք անուն առանուն, որ հիմա մերոնք բանտում են. Վարուժան Ավետիսյան, Պավլիկ Մանուկյան, Մխիթար Ավետիսյան, Արեգ Գյուրեղյանը, Գյուրեղյան եղբայրներից Արեգը, Սեդրակ Նազարյան, մեր Սեթոն, Էդվարդ Գրիգորյան, Գագիկ Եղիազարյան, Սմբատ Բարսեղյան եւ Արմեն Բիլյանը, որ արդեն այսքան ժամանակ դեռ նստած է։ Ու հիմա որ ասում էին, հիշում եք, ինչ ան շնորհակալ եք, Նիկոլը որ չներ հիմա ծառերը, զերառնելով փտել էին բանտում, էլ ինչ ան շնորհակալ եք դուք, մեզ են ասում, գիտեք բոլորդ, բա այ լսեք հլը, նրանք չեն ազատության մեջ, նրանցից ոչ մեկ Սասնա ծռերից անձնագիր չունի, առանց անձնագրից Հայաստանից դուրս գալու իրավունք չունի, Վարուժան Ավետիսյանը իր այդ հիվանդությունով, որ Հայաստանում չեն կարողանում բուժել,
Անձնագիրը չեն տալիս, որ դուրս գա մարդը գնա, որ Ֆրանսիայում իր դիագնոզով գտել են ձևը դուժելու, չեն տալիս, բայց այն սրիկաները ազատության մեջ ման են գալիս։ Նենց այդ Հայաստանի խոսքով ասած վիսիլկայի մեջ են այդ մարդիկ, այդ որ բելբոնդով են փող ուղարկել, որ այդ մարդկանց ընտանիքները բելբոնդ են ասում, ստեղ ընդեղ ինչ են ասում, կանխավճար։ Նենց որ նորից մի կրկնեք, կամ էլ կրկնելուց առաջ գոնե մտածեք, որ Նիկոլի շնորհիվ չէր, որ ծառերը բանտից ազատվեցին, ու բանտից նրանք ազատված չեն 20 տարի, 21 տարի, 16 տարի, 7-8 տարի, Վարուժանի հոդվածը 7 տարի է, 21 տարի արդեն հետ գրել եմ, բայց չեմ հիշում ու մներ։ Դրանց, նենց որ վրեքը դրած այդ հոդվածը, նրանք ազատված չեն, մի ասեք, թե ինչ են շնորհակալ եք ծառերով, ու է տենց որ բերաններն էլ ծառում են, թե ծառերը, մենք ծուր չենք, մենք պետք է ամեն ինչն էլ պետք է ծրվի, որ ուղղվի, մենք այդ տեսակ ծուրն ենք, մենք ազգը ծրում ենք, որ ուղենք, երկաթը որ դարբինները թուր են սարքում, ծրում են, ծեցում են, հետո են ուղում ու թուր սարքում, ու մենք այդ ծրերից ենք, ոչ թե ձեր բերանը ծրելով, որ մեզ ձերը կառնում է ծրերից, այո, բոլորս էլ սասնածուր ենք, և պահանջում ենք արտագա ապագաղութացումը Հայաստանի, այդքան որ հիմա այդ հրապարակներում մարդիկ հելել են Քոչարյանի ու Սերժի ու գրող ու ծապետ Գոնզալեսների հետ, կողքի կանգնել եք, առանց Թուրքի Հայաստան, շատ հեշտ է, երեխուն էլ ասես կգոռա առանց Թուրքի Հայաստան, բոլորը հայը գիտի են, ամենաչնչին հայ անգամ առանց Թուրքի Հայաստան կասի, բայց հլը մի հատ ռիսկ արեք, ասեք առանց Ռուսի Հայաստան, հլը մի հատ ռիսկ արեք այդ ասեք, այդ հրապարակում կանգնածների, ով կասի։ Ռուսը ինչ ասում է այդ եք անում, Ռուսը ասում է Նիկոլին պիտի սասնա ծրարին ձերբակալես, որ սրանք չէլնեն փողոց, այդ ռոբենք մնան փողոցում, ձերբակալումը տանում է, Ռուսը Պուտինն ու Ռուսը այդ Քոչարյանին ու Գոնզալեսներին ու Սերժին ու իր այդ դեպիլ երկու ախպերներին, ասում է ես պիտի անես, են պիտի անես, այդ են անում, բայց որպիսի իմանաս չեմ հիշումով ասել շատ խելացի գեր խելացիներից մեկը, որ ասել է, եթե ուզում ես իմանաս, թե ով ա քեզ ղեկավարում, փորձիր քննադատել մեկին, ում կարաս քննադատես, օքեյ ա, իսկ ում որ չես կարող քննադատել, այ էդ ա քո ղեկավարողը, այ հիմա այդ փողոցներում լցվածները, որ ռիսկ չունեն միակ Պուտինի անունը տան, որովհետև Պուտինն ա իրանց ղեկավարողը, միակ ուժը, քաղաքացիական ուժը Հայաստանում, որ առանց վախի բանդն ու աքսորը իրանց աչքի առաջ ունենալով, ասում են, որ ապագաղութացում, պրաշյայ նիմի դայարասիա, այդ բևերն ամենակ։ Եվ հիմա նորից հիշենք, այդ որ ասում էր Վարուժանը, հիշում եք, որ հանձնվեցին, զենքը ցած դրեցին, Վարուժանը, ախ, ինչ մի հատ ազնվա արյուն մարդ ունենք հանձինս Վարուժան Ավետիսյանի, և մյուսներն էլ իհարկե, բայց որ զենքերը հանձնեց այդ իր այդ ազնվական դեմքով, դիրքով, որ ասեց, այո, վերջ, բայց սա վերջը չէ, մենք մեր միսիան կատարեցինք, մենք արտնացրեցինք հայ ժողովրդին քաղաքացիական պայքարի, և սա էր նրանց միշնը, և նրանք իրանց գործը կատարեցին, ու հիմա էլ դեռ բանտում են, բանտարկված են, պատկերացնում եք, արնետները բանտել են արծիվներին, ով են այդ ճղճիմ սրիկա, այդ փսլնքոտ գարշելիները, որ մեր ազնվականներին են բանտել։ Թուրքն էլ որ մտավ, թուրքը, պարսիկը, արաբն ու ես իմ գրողուցավը, ով մտել է Հայաստան, առաջի հերթին մեր ազնվականներին, մեր թագաժառանգներին, մեր իշխաններին են գլխատել, առաջի հերթին, որ այդ արյունը վերանա հայ ազգի միջից, որովհետև գիտեն, թե մենք ով ենք, մենք հայ ազգն ենք, մենք այդ գենը ունենք, աստվածածի նարարը չի, սասնածրերն ունենք մենք, և մի մոռացեք, այդ որ բերանները ծրելով ձեր եք առնում, թե ձեր ծրերը, մի մոռացեք Սասունցի Դավիթն ու սասնածրերը, մի մոռացեք, որ հենց նրանք էին, որ ոտքի հանեցին ժողովրդին այդ
Nami rakan paikharin, dra hamar el sasnatsorere hents ait anuna entretsin. Mer eposa, norits em asel bolores el hisheng. Mer avetaranen e, mer surp sirpots girkhn e, mer tsnndotsn e. Mer eposa sasna David sasnatsorere, voch voch chuni. Et gyugim leshu yesim inchits el her hin amer mer eposa. Amena arachin u irakan ashkhara stegts eposna hayi genov hpartatsek sasnatsorer anunov ankam elur mnats te et martkantsov azatutyun tsrerin azatutyun tsrerin azatutyun tsrerin bajanortagervek azgayin zhogovartavarakan beveri youtube-an alikin.